թեմի հարգելի հետևողներ, մեր զրուցակիցը վերլուծաբան, քաղաքագետ Ստեփան Դանիելյանն է։ Պարոն Դանիելյան, այսօր ինչ զգացողություններով եք եկել հաղթանակի զբոսայգի եւ ինչ անել, որ հայ ժողովրդի հաղթանակները վերադառնան։ Ուրեմն մենք այսօր Մայր Հայաստանի խմբով եկել ենք հաղթանակի զբոսայգի՝ ի հիշատակ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ զոհված հերոսների, նաև Հայաստանի Հանրապետության, թեկուզ սովետական, բայց Հայաստանի Հանրապետության քաջարի մարտիկների, եւ որից հետո մենք գնալու ենք արդեն Եռաբլուր, եւ մեր տեսակետով տարբերություն չկա Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ զոհված զինվորների եւ Արցախյան պատերազմի ժամանակ զոհված հերոսների, ազատամարտիկների։ Նրանք բոլորը պայքարում էին, պատերազմում էին իրենց հայրենիքի համար։ Ցավոք սրտի, հիմա հայրենիք հասկացողությունը փորձում են վերացնել, անփոխարինել անհասկանալի պետության հասկացողությամբ, իսկ պետությունը եւ հայրենիքը տարբեր կատեգորիաներ են, եւ այսօր շատ ուրախալի է, որ այսքան շատ մարդ է հավաքվել, եւ դա ցույց է տալի, որ մարդիկ այդ հակաազգային պրոպագանդային չեն ենթարկվում։ Շնորհակալություն։